Թշնամին կրկին հրթիռակոծում է Ստեփանակերտ եւ Շուշի քաղաքները, մեր պատասխանը չի ուշանամ։ Արցախի նախագահի խոսնակ։ Թշնամին կրկին հրթիռակոծում է Ստեփանակերտ եւ Շուշի քաղաքները, այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Պողոսյանը, նա մասնավորապես նշել է. Պաշտպանության բանակի պատասխանը չի ուշանա, սակայն ի տարբերություն Բաքվի ահաբեկչական իշխանության մենք թիրախավորում ենք ոչ թե քաղաքացիական բնակչությանը, այլ խոշոր քաղաքներում մշտական տեղակայում ունեցող ռազմական օբյեկտները։ Այդ քաղաքներում ապրող խաղաղ բնակչությանը կրկին կոչ են անում անհապաղ լքել իրենց բնակավայրերը, որպեսզի խուսափեն հնարավոր զոհերից։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինուժը լայնածավալ հարձակում է սկսել Արցախում, թիրախավորելով նաև խաղաղ բնակչությանը։ Հոկտեմբերի 4-ի դրությամբ Արցախի զինուժը խոցել է հակառակորդի 14 ուղղաթիռ, 17 ինքնաթիռ, 124 անօդաչու թռչող սարք, 368 միավոր զրահատեխնիկա, հիմնականում տանկեր, 82 ավտոտրանսպորտ, 10 զրահափոխադրիչ, 1 ՏՕՍ, 1 Ա ծանր հրանետային համակարգ, 4 ՍՄԵՐՉ և 1 ուրագան տիպի համազարգային կրակի ռեակտիվ կայանքներ։ Հակառակորդն ունի ավելի քան 3145 զոհ, ավելի քան 5270 վիրավոր։